Հայաստանի ձեռնարկների կոնֆեդերացիայի նախագահ Տիգրան Հովանեսյան անուն ազգանունով անձը իր գոյության մասին պարբերաբար հիշեցնելու անհագուրտ մոլուցքով տարված ժամանակ առ ժամանակ այլ տարբերակ չի գտնում, քան էժանագին պատվերի շրջանակներում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի անունը շահարկելն ու դրանով մի քանի լրատվամիջոցների էջերում հայտնվելը։ Իհարկե, երբ որ մարդու սեփական անձը որևէ կարևորություն իրենից չի ներկայացնում եւ նշանակություն չի ունենում, երբեմն նման մարդիկ փորձում են սեփական անձի հանդեպ ուշադրություն հրավիրել հասարակության մեջ հեղինակություն ունեցող անձանց անունը շահարկելով։ Հերթական անհաջող ասուրիսից հետո սոցիալական ցանցերի օգտատերերն այսօր մատնանշում են այն հանգամանքը, որ այդ ամենն անելուց առաջ Տիգրան Հովանեսյանը լավ կաներ լարեր հիշողությունը ու մտաբերեր, որ ամիսներ շարունակ հանդիպում էր Աղերսում Գագիկ Ծառուկյանի հետ, որպեսզի հերթական անգամ նրանից օգնություն խնդրեր իր ու իր կազմակերպության համար։ Միքայել Սահակյանը Facebook-ի էջում գրել է. «Անմեղսունակ շարլատանի հարցով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները»։ Ոմն Տիգրան Հովանեսյան, ով իրեն ներկայացնում է որպես Հայաստանի ձեռներեցների կոնֆեդերացիայի նախագահ, այսօր ասուլիս է տվել, որտեղ աներևակայելի ստեր է խոսացել Գագիկ Ծառուկյանի մասին։ Այս անձին չեն կարադառնա, եթե ժամանակին նա նույն կերպ զրպարտություններ չներկայացներ Գագիկ Ծառուկյանի մասին, իսկ հետո հանդես չգար հերքումով, որտեղ նշել էր, որ իր բոլոր ասացները թյուրիմացություն էին, և նա թյուրիմացաբար էր ասել այդ ամենը, այլ կերպ ասած խոստովանել էր, որ ստել էր։ Ամիսներ անց նույն անձը կրկին խոսում է և ասում է ստեր, որոնք ասել էր ամիսներ առաջ և որոնք հետո իր իսկ բերանով հերքել էր։ Պարզ է, որ գործ ունենք շարքային անմեղսունակի հետ, ով թերևս գլխի հետ կապված խնդիրներ ունի։ Մոռանում է, որ ժամանակին ստեր է խոսացել, հետո խոստովանել, որ ստել է, իսկ այժմ կրկնում է նույն ստերը։ Իդեմս Տիգրան Հովանեսյանի խոսում է սովորական շարլատանը, որի անցյալի մուտքերի մասին կարելի է իմանալ խոսելով Աբովյան քաղաքի տաքսովարորդների հետ։ Նմանատիպ քամելիոների վրա ափսոս է նույնիսկ ժամանակ ծախսել և հերքել նրա բոլոր ասացները։ Հրեշավոր ստերը ոչ թե պետք է հերքել, այլ ուղղակի արհամարել։ Նշենք միայն, որ Ծառուկյան դաշինքը ճիշտ կանի դիմի դատարան սույն անձի զրպարտությունների մասով, որոնք չունեն ոչ մի հիմք ու ապացույց և պարզապես առատավորում են հայտնի գործչի բարի համբավը։ Եթե առաջին անգամ նմանատիպ հերյուրանքները հնչեցնելուց հետո Գագիկ Ծառուկյանը բավարարվեց միայն անձնական հերքման տեքստով, ապա այս անգամ գործը պետք է քննի դատարանը։ Հիշեցնենք միայն, որ անձի մասին զրպարտություններ հնչեցնելը պատժվում է քրեական օրենսգրքով, և լավ կլինի, որ հենց իրավապահ մարմինները զբաղվեն այս հարցով, ուսումնասիրեն սույն անձի ելույթը, ինչի արդյունքում վերջնականապես պարզ կդառնա, թե իրականում ով է այս ստախոսն ու զրպարտողը, ինչից հետո այս շարլատանի քիթը վերջնականապես կքսվի գետնին։ Գևորգ Մխիթարյանը Facebook-ի իր էջում գրել է. «Հոգեբուժարանի պացիենտների ասացները չեն կարող ազդեցություն ունենալ մարդկանց բարի համբավի վրա»։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ Ոմն Հայաստանի ձեռներեցների կոնֆեդերացիայի նախագահ Տիգրան Հովանեսյան, ով հայտնի է իր ոչ ադեկվատ վարկագծով, կարծիքի հայտնել առհասարակ բարեգործության և ազգային ժողովում այսօր քննարկված բարեգործության մասին օրենքի վերաբերյալ, որոնք ուղղված էին Գագիկ Ծառուկյանի և Ծառուկյան խմբակցության դեմ։ Տիգրանին ճանաչողները միանշանակ կփաստեն, որ նա շարքային շարլատան է և ուղեղի հետ կապված խնդիրներ ունի։ Վիրավորական և անհիմն խոսքերի շարանը, որը վստահենք այս ցրիկայի դեպքում ուղակի հորինված է, զրպարտիչ խոսքեր են, իրականության հետ համապատասխանող տարճ կար անգամ, ինչ կապ ունեն Կարամելի Հարութն ու Լեդզի Հակոբը Ծառուկյանի հետ, ինչպես այս ծալապակասն է ասում. «Ինչ որ պատմություններ է հորինել, անունները մեջբերում, որոնք բացարձակ կապ չունեն իրար հետ. Ստերի շարանը սկսում է հենց նրանից, երբ այս լպրծունի խոսքով իբր թե նա անձամբ է հանդիպել Գագիկ Ծառուկյանին և որոշակի խոսակցություն ունեցել այդ թեմայով, սակայն իրականում բոլորին էլ պարզ է, որ սրա նման թափթփուկն անգամ Գագիկ Ծառուկյանի շեմին մոտիկ չէր կարող գնալ, էլ ուր մնաց հետը զրուցեր. Ինչևէ, ոչ վաղ անցյալում այս փորձուղը բնականաբար էլի ինչ-որ պատվերի շրջանակներում նորից հերյուրանքներ էր տարածել Ծառուկյանի հասցեին, սակայն անմիջապես հետո, երբ հասկացել էր իր քայլի անպատասխանատու և ոչ իրավաչափ լինելը, հերքել էր ինքն իրեն և ասել, թե թյուրիմացաբար է քննադատել Գագիկ Ծառուկյանին։ Հիմա նմանատիպ մանկամիտին հարիր արդարացումներով մեղանչող Տիգրանչիկը կրկին հանդգնել է նույն գետը երկրորդ անգամ մտնել։ Բավականին ուշացած պատվեր էր սա իրականում, քանի որ բարեգործության մասին օրենքն արդեն իսկ քննարկվել է, բոլոր լսումներն իրականացվել են, վաղն էլ քվեարկությունն է լինելու, իսկ Տիգրանչիկը իր պնդմամբ նեղվել է Ծառուկյան խմբակցության քամելիոն ելույթներից և որոշել է բարձրաձայնել. «Ամբողջ էությամբ քամելիոնը հենց ինքն է, քանի որ վարկյանական փոխում է կարծիքն ու դեմ է գնում իր իսկ համոզմունքներին»։ Այս կլյաուզնիկի պնդմամբ նա անգամ ԱԱՑ-ին է դիմել, և քանի որ խոս գնաց, շատ ավելի լավ կլինի, որ ԱԱՑ-ն ընթացք տա այս ամենին, և այդ ժամանակ արդեն բոլորը կհասկանան, որ սա շարքային շանտաժիստ ու բանսարկու է, ով մարդկանց նկատմամբ սադրիչ ու կեղտոտ պատվերներ է կատարում գումարի դիմաց
Եվ այդ դեպքում ԱԱԾ-ն նրան շատ հանգիստ կարող է պատասխանատվության ենթարկել զրպարտանք տարածելու մեղադրանքով։ Սրանմանները վարակիչ հիվանդության նման մի բան են, եթե դեմը չառնես կտարածվի, ինչը կարծում ենք անթույլատրելի է։ Եվ եթե այսօր այս գործիքի թիրախը ծառուկյան խմբակցությունն է, վաղը կարող է լինել ցանկացած մեկը։ Պետք է սրանք օրենքի ուժով պատժվեն, թե չէ փողի հոտը, որ առնում են, ինչ ասես, որ չեն խոսա։ Տիգրան Հովանիսյանի հիշողությունը թարմացնելու համար օգտատերերը հորդորում են Տիգրան Հովանիսյանին մտաբերել, թե որոշ ժամանակ առաջ Գագիկ Ծառուկյանի հետ կայացած հանդիպման ժամանակ ինչպիսի դրական գնահատականներ էր հնչեցնում վերջինիս մասին։ Իհարկե, ակնհայտ է, որ ծերունական մարազմը ժամանակից շուտ է այցելել Տիգրան Հովանիսյանին, ով ոչ միայն հիշողության հիմնահատակ կորուստ է ունեցել, այլ նաև արդեն զառանցանքների գիրկն է ընկել, նշում են օգտատերերը, վերհիշելով այն հանգամանքը, որ ամեն անգամ նմանատիպ հարցազրույցներից անմիջապես հետո Տիգրան Հովանիսյանը հանդես է գալիս նոր հարցազրույց ով ու ասում, որ թուրիմացաբար է քննադատել Գագիկ Ծառուկյանին և որ ամենաջերմ զգացմունքներ է տածում նրա հանդեպ։ Քանի տարի է խնդրում եմ Արուն Ծառուկյանի հանդիպեմ, ու այսօր հանդիպեցի, փաթեթվել են, գրկախառն են եղել իրար, կարող է վաղը քավոր սանիկ են ընդեն, իրար թարն է տարել, ինձով կարազի, դուք ես պայքարում, կռվում հետո բարիշում, ես ոչ մեկ է թշնամություն չեմ անում, իրար զեկել եմ, ինձ էլ ասեց քո ցավը տանեմ, շարունակելու են, իրար հետ համագործակցեն, գելի ինչ խնդիր ունես, տաքսիստներ, ավտոնետովներ, չէ որ ես իրար դուռը բացել եմ, իշտ ես, ոնց է լավ, ես փոխվա։ Նմանատիպ սուբյեկտների գնահատականը ժողովուրդն իհարկե վաղուց է տվել, ասելով կարմիր կովն իր կաշին չի փոխում, սակայն էժանագին պատվերներով առաջնորդվող անձին թերևս հաճույք է պատճառում ամեն անգամ հանրության կողմից անարգանքի սյունին գանվելը, ամփոփում են օգտատերերը։